իր մեջքդ, կպնենք գործին, որ ապրենք։ Պատիվ ունեմ դաշինք։ Ստար նյուզերը բազմիցս անդրադարձել է Դավիթ Աղաջանյանի և Աննա Դովլաթյանի գեղեցիկ ընտանիքին։ Զույգն իրենց դստեր, Կարինայի ծննդից հետո սոցիալական էջերում գեղեցիկ ֆոտոշարքեր է ներկայացնում։ Օրեր առաջ Աննան հրապարակում էր արել, որտեղ նշում է դստեր 11 ամիսը լրանալու մասին։ Նա գրում է. «Մեր երջանկությունն այսօր 11 ամսական դարձավ»։ Իսկ Դավիթն էլ տեսեք ինչ զվարճալի տեսագրություն է հրապարակել, որտեղ Կարինան գլխով հարվածում է իրեն. Երեխայի փոքրիկ չարաճճիությունն այս պահին ձեզ ենք ներկայացնում։